Հարգելի գործընկերներ, քննարկում ենք ընտրական իրավախախտումների իրավական հետևանքների վերաբերող օրենքի նախագծերը, եւ սա պետության վերաբերմունքն է ընտրական ինստիտուտին եւ ընտրակեղծիքներին, եւ ես գտնում եմ, որ այո, սանկցիաների խիստ լինելը կարող է կանխարգելիչ նշանակություն ունենալ այս գործընթացում եւ ընդհանրապես, քանի որ ես չհասցրեցի հարցերս հնչեցնել հիմնական զեկուցողին եւ նաեւ հարակից զեկուցողին, ես կուզեի 1-2 հարցադրում անել, որին եզրափակիչ ելույթում կարող եք անդրադառնալ։ Առաջինը Վիվորի հետ կապված 40.8 հոդվածում արվող փոփոխությամբ խմբագրական փոփոխություն է կատարվել, բայց իմ հարցադրումը հետեւյալն է. Գուցե սուբյեկտային կազմում պետք է ավելացնել նաև ոչ միայն քարոշչության իրավունք չունեցող անձանց կողմից խախտումները, այլ նաև այն անձանց կողմից, ովքեր իրավունք ունեն քարոշչություն կատարելու, բայց քարոշչությունը կատարում են օրենքի քարոշչության կանոնների խախտումով, օրինակ պետական պաշտոնյան կամ առողջապահական հիմնարկի աշխատողը լիազորությունների իրականացմանը զուգահեռ իրականացնում է նաև քարոշչություն, սուբյեկտային կազմի ընդլայնում եմ առաջարկում։ Մյուսը վերաբերում է քրեական օրենսգրքի 149.2 հոդվածում, որտեղ առաջարկվում է տեղամասային կենտրոնում կամ մուտքի մոտ բռնություն գործադրելու համար սահմանել պատասխանատվություն։ Կարծում եմ մի փոքր հստակություն է անհրաժեշտ, որովհետև ընտրական օրենսգրքում տեղամասային կենտրոնը հասկանում եք, որ նաև քվեարկության սենյակն է, 17 հոդվածով դրանք նույնականացվում են, բայց մուտքի մոտ հասկացությունը մի փոքր հստակություն է մտցնում, որովհետև մենք ունենք տեղամասային կենտրոնին 50 մետր շարավղով տարածք, բայց մուտքի մոտը կարող է պրակտիկայում խնդիրներ առաջացնել։ Եվ կեղծ տեղեկատվություն տարածելը թեկնածուի վերաբերյալ, ես կարծում եմ, որ արժե հոդվացի վերնագրում և դիսպոզիցիայում ավելացնել նաև մեղքի ձևը, դիտավորությամբ կեղծ տեղեկատվություն տարածելը, թեև դիսպոզիցիայում նպատակը նշված է էական վնաս պատճառելը, էապես վնասելը վարկանիշի, կարաչարգե էապես բարհանել, որտեղ վարկանիշի վնասելու էական ոչ էական դժվար կլինի, գնահատողական կատեգորիա է, եթե սահմանում չկա, բայց նաև մեղքի ձևը դիտավորությունը հոդվածում անպայման նշել։ Այստեղ կուզեի նաև համաձայնել, ես ավարտում եմ, կներեք, համաձայնել նաև Տիկին Սամսոնյանի առաջարկին, որ եթե մենք սուբյեկտային կազմով քննությամբ կարողանում ենք բացահայտել, ում կողմից է կատարվել այդտեղ կեղծ տեղեկատվության տարածումը, գուցե այս հոդվածը տանեն քաղաքացիական իրավական դաշտ և անձը զրպարտության համար դիմի դատարան։ Շնորհակալություն, այսքանը։